Ձեզ ես մոտ 10 օր առաջ եմ եղել առաջադիրքում եւ պաշտպանության նախարարի հետ հանդիպեցինք եւ դիրքերում եղանք եւ զորամասերով եւ ասի որ հարաբերական կայունության եւ հանգստության վիճակ է, բայց դա ոչինչ չի նշանակում, դա այսպես ալիքաձև է դրանց մխտարությունները կամ են ժամանակ երբ որ պետք է, հիմա դա է, բայց հագեցվում է սահմանային բոտի, հագեցվում է ինչ-որ փոց ուտագրել է և ապրիլյան պատերազմից հետո հայ բյուրոկրատիան վերջապես երևի թե դոլարներին իմասը չի խնայում, չնայած դա երևի նա դոլարը չի, բայց բոլոր դեպքերում ինչ-որ գործ արվում է և դա, բայց մարտական ոգին շատ լավ է, ասեմ, մի զորամասում եղանք, ինչպես ասում են, այն զորամասում, այն հրամանատարի հետ, ես մի քիչ խոսակցություն ունեցա հետաքրքիր բաներ, մեր ասին չի, օրինակ Շահումյանի շրջանային այս տարածաշրջանում մեր գյուղերի և անհանգստությունը, որ բարբերաբար լինում է, ադեկվատ չի պատասխանը, չէ, ասեց այդպես չի, որ ադեկվատ չի, ամեն ինչը տեղին է, ուղղակի գյուղերի դասավորվածությունը ուրիշ տեսք ունի, բայց մեն դեպի առումով մի հետաքրքիր բան ասեց, որ չեմ ուզում երկար խոսել. Ասեց հետաքրքիր բան կա, նրանք խփում են մեր դպրոցներին, մանկապարտեզներին, բայց ասեցին մոտ 1000 զինվոր կա, որտեղ ես հանդիպման էի, ես մոտավորապես էսել այդպես. Ասեց ես զինվորի տեսնում ես, ասում են յուրաքանչյուրը գրակում է գերազանց վարպետության, հետ ամին կաշխատի նորից գերազանց ճշգրտության, բայց ասեց որ զինվորին էր հրամայես, թուրքի կամ այլ տարատվյալ բարեն թուրքի մսուր մանկապարտեզի վրա չի գրակի, հնարավոր բան չի, երեխի չեն խփի, ասեց ուզում ես հրամանդուր, առնվազն ոթը կգրակեն, որ վեսի հրամանի պետք է կատարում են, եթե լինում է, ասեց սա այսպես է, դրա համար նրանք դա մի քիչ չարաշահում են, ասի, բայց չէ որ իրենք անում են, ասես դրանք բոլորը ճիշտ բան է, ինչ որ ասում են, բայց ասեց հնարավոր բան չի, հայ զինվորը չի գրավում մսուր մանկապարտեզի երեխայի վրա, ես ասում եմ դա ամենայն պատասխանատվության և դրա համար ես չափազանց, դա ես ինքնության հարցերով աշխատանքել եմ գրել քաղաքակրթական ինքնության, ինձ համար մի հոգիս փառավորվեց ազնվական ժողովուրդ, ազնվական զինվորական. Ուրեմն ասես մենակ այդտեղ ադեկվատ չի մեր պատասխանը, թե չէ մնացած և ադեկվատ է և այլն, բայց որ չեն նախաձեռնում, դե շատ ենք այստեղ խոսել աստրատեգիայի հարցը, այսի պատասխանում են դուրս չի հարցել, հիմա ես շատ չերկարա